Բացի հաճույքներից երաժշտությունը հիշում եմ միայն սիրուն, բայց սերտել է երաժշտություն, սիրով ձեզ ասում ենք բարի երեկո, բարի գալուստ, Գուշակին Մեղեդին, թե իմ նվագախումբը և իմ հրաշալի ընկեր ժողովրդական արտիստ մայեստրո Երզնկյանը։ Բարեկամներ, հասկանանք մեր երաժշտական կլորը, ում է բերելու այցի, ում ենք մենք հյուրընկալում այսօր մեր գեղեցիկ ու երաժշտական տաղավարում։ Անահիտ Շահբազյան, Գոհար Հովհաննիսյան և Արփի։ Երեք գեղեցկուհիներ, ժանրային մեկը մյուսի հետ ոչ մի կապ չունեցող, այնուամենայնիվ նրանց միացնում է երգը։ Ողջույն։ Ողջույն։ Ազգագրական երգեր, Գոհար, ունենք մենք, Գոհարի ի դեպ մական ժող Գոհար է մեր շրջապատում, ռոմանտիկ երգեր, Արթուր Գրիգորիչի, մայեստրո Արթուր Գրիգորյանի երգերից ու կնոջ շուրթերով երգեր, որոնք հնչում են կանացի շուրթերից։ Անահիտ, առաջինը դուք եք սկսում։ Որ կատեգորիան է ձեզ մոտ։ Ամենակարևոր ու ամենասիրելի Արթուր Գրիգորյան։ Արթուր Գրիգորյան, ընտրված է կատեգորիան, մնում է միայն հասկանալ, որ նոտան։ Երրորդ նոտան։ Երրորդ նոտան, մեզ մոտ 40 միավոր է։ Գնացեք։ Այո, Անահիտ։ Դռները։ Դռները, ասացի, գնաց, այո։ Ոնց չէր այդ մասնակցեր։ Գոհարյան ենք եղել սանը այս հաստատության Անահիտից զատ, դուք էլ կարող եք կռահել այս կատեգորիայում, չէ՞։ Այո։ Որոշ բաներ։ Գոհար, այս լուրջ Ես ի սկզբանե չէի ուզում ուղղակի Անահիտը մասնակցեր։ Ինչի, ինչ եմ արել քեզ։ Հովհաննիսյան ֆայլը բաց է։ Կարծես թե չես սիրում ինձ։ Ընդհանրապես շատ վատ է տրամադրված են երկուսը, հա։ Ձեզ նա դասել է նվազների շարքում։ Ասա, Անահիտ ջան։ Գիտեք, ես եմ Այո, շարունակում։ շարունակում ես։ Ինչ հաճելի է։ Չորրորդ։ Չորրորդը, Արթուր Գրիգորյան, ենթաբաժինը, 60 միավոր է այս երգը։ Այո։ Լույսերում փակված Մենք մեղավոր ենք, որ Արթուր Գրիգորյանի մոտ չենք սովորել։ Լա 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 լա։ Երբ դու Կանգ առ Այո, Բայց օրինակ ես սովորել եմ Գրիգորիչի մոտ ու պարզապես իր ազգային երգերի մոտ ծանոթ։ Արթուր Գրիգորյանի ազգագրական երգերը ժողովրդական մոտիվներով շատ լավ գիտի Գոհարը։ Կրկին Անահիտ, Առաջինը։ նրա Ոնց աճը, որ եթե ստացվում հիմա է, հայ, չկանգնեցնեք, այո։ հետո ուշ Ոչինչ, Արթուր Գրիգորյանի երգերը վերջանում են արդեն։ Շատ ուշ է։ Ուշ է հիմա։ Գնում ենք տուն։ Որ երրորդն ես ուզում։ Առաջինը։ Առաջինը, համեցեք։ Ասա։ Ես եմ։ Այո։ Ես եմ, բա։ Որ եղանակի մասին Արդեն էր։ անցավ, վերջ, Անահիտ ջան, չի լինի։ Տա, տա, լա, տա, լա։ Լա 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 լա։ Ճիշտ է, լա, լա, լա։ Մենք երկար ճամփի վրա կանգնած եղանք։ Իսկ այդ եղանակը ինչ էր, հայ։ Հայ գարուններ, Հայ գարուններ, խոսեք։ Կռահված եք, հուշակված եք, Երգեր է, ոնց չեմ ուզում ծափահարել։ Շատ շնորհակալ եմ, անչափ։ Գրիգորի, բարի եթե ես մեզ դու։ նայում եք, տեսնում եք, Շահբազյան Անահիտը չի մոռացել իր անցյալը, ներկան և Ապագան։ կռահելով ձեր երգերը, նաև ապագան։ 170 միավոր։ Կարծում եմ Արթուր Գրիգորիչի Արթուր երգերը Գրիգորյան, Վերջացրի ենթաբաժնի երկրորդ երգը։ Ինձ թվում է, սա չի ստացվի։ Հուսանք, հուսանք, հուսանք։ Բայց դու Նա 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 լա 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 լա, բայց դու հուսա, Սպասիր, սպասիր, հուսա։ Այո, հուսա կոչվում է երգը։ Բրավո, Անահիտ։ Ենթաբաժնում կա չորս երգ, չորսն էլ հրաշալի կերպով, շատ արագ կռահված ու մշակված է Շահբազյան Անահիտի կողմից։ Ազգագրական։ Ազգագրական, ասում է Անահիտը, աչքով տալով մեր Գոհարին։ Որ երրորդն ես ուզում։ Առաջինը։ Առաջինը։ 60 միավոր։ Չես ամաչում։ Ասա, դու ես առաջին, Անահիտ։ Չհասցրեցի։ Քո երգն է։ Այո։ Ֆիդայիներ։ Ջան ֆիդայիներ, լարալի, Գոհար ջան, կերգես, միավորը թող գնա Անահիտին։ Հայ ֆիդայիներ, այո։ Հովհաննիսյան Գոհարի երգացանկից։ Աղջի։ Ո՞նց ես քեզ զգում, ինչ կա չկա։ Ես պարզապես հպարտություն եմ ապրում, որ էստրադային երգչուհին կռահում է ազգագրական երգեր։ Որ սկսնակները գիտեն, չէ՞, մեծ խոսքեր ասա։ Ազգագրականում ենք մնում։ Արփի ջան, դու էլ ակտիվացիր։ Ազգագրական է, գիտեմ քո դաշտը չէ, քո տիրույթը չէ, չնայած Արփին էլ է շատ գեղեցիկ երգում ժողովրդական աշուղական երգերը շատ։ Պարզապես չեմ կենտրոնանում։ Թող լինի կնոջ շուրթերով։ Կնոջ շուրթերով երկրորդը։ Երրորդը։ Երրորդը։ Ես ասեմ։ Դու առաջինը չես։ Աղջիկ ջան, համբերի, երեխան արդեն Օգնեմ։ Smooth operator. Շարե, այո, smooth operator։ Smooth operator. Smooth operator. Մեկ վկա։ Smooth operator. Գոհարը հայոց լեռների բարձունքից ձեզ վհատված հայացքով նայում է։ Արփի, Ազգագրական։ ազգագրականի որերորդն ես։ Երկրորդը։ Երկրորդը։ Ահա։ Առաքել Մուշե։ Անահիտը։ Ես մեր լեռների տարարիրարա։ Ինչ էր երգում։ Առաքել Մուշեղ։ Բայց ես էլ սեղմեցի։ Բայց առաջինը նա էր, Առաքել Մուշեղ չի։ Բայց կրայցի ես չէ։ Կապ չունի։ Դրա համար սուս մնա, մինչև ես ասեմ ով է առաջինը։ Հիմա ինչ Ձայն եղավ։ հանիր, Գոհար, քո բարձունքից։ Մեռնամորենի։ Առաքել Մուշեղ լեռներուց իջան, Տիրոջ սուրբ հանքով հոգի ջան, մենք երթանք։ Այ, այսպես ժամերով կարելի է լսել Գոհար Հովհաննիսյանին, եթե մենք հիմա կանգ առ չանենք։ Անահիտ, ընտրում ես կատեգորիա։ Ռոմանտիկ։ Ռոմանտիկ, առաջինը։ Բայց ունես Լադա, ամեն ինչ կարաս երգես։ Ու ամենածիծաղալու գիտես ինչն է, Գոգ ջան, որ սա ընդհանրապես ռոմանտիկայի հետ կապ չունի։ Դե չես կարող ասել։ Երգում կոչ էր անում աղջիկներին։ Սիրեք աղջիկներ հասարակ ռոմանտիկներին, любите девушки, простых романтиков։ Լավ չի կռահվում, մենք շարունակում ենք առաջ, ընտրում ենք 40 միավոր ունեցող Արփին չէ, այլ 0 միավոր ունեցող Հրաշք Գոհարը։ Գոհար, Գոհար։ Գոհար։ Դե բնականաբար։ Ազգագրականի Բոլոր երրորդը։ ոճերն էլ տիրապետում եմ շատ։ Ազգագրականի Ազգագրականի չորրորդը։ չորրորդը։ Ասա, Գոհար ջան։ Հետո մի Մեռավ թուրքի խարջը տալով։ Բոլորս միասին զարթիլաո մեռին քզի։ Ճիշտ է։ Վերջապես Գոհարն ունի 40 միավոր, ու մենք հանգիստ ենք։ Ընտրիր կատեգորիա։ Ազգագրական երրորդ։ Ազգագրականի վերջինը։ Անահիտ Շահբազյան։ Անահիտ։ Անահիտ Շահբազյան։ Չէ, ասա Անահիտ ջան։ Չէ, լավ, դու ասա։ Դե վայ, դուք եք սեղմել, չկա այդպիսի բան։ Ով Լա լա տիրարա, տիրա տիտարա։ Լեռներում խոսքը հասկացանք կա, այո, ձայն մը հնչեց, Էրզրումի հայոց լեռներեն։ Կարևոր Անահիտը միայն թուրքը ասեց և լեռներումը։ Մի բան ասեմ, շատ վախենալու է, իրականում այս երգերին ես շատ լավ տիրապետում եմ։ Իհարկե։ Շնորհակալ եմ Ոչ ձեզ։ ոք կասկած Այո, չունի։ սա Ազգագրական երգերն ավարտուն տեսքի ենք հասցրել, Ռոմանտիկ։ Ինչպես նաև Արթուր Գրիգորյան։ Ինչպես նաև Արթուր Գրիգորյան, այո, ռոմանտիկից կա և կնոջ Չորրորդ։ շուրթերից։ Ո՞րն ես Չորրորդ ընտրում։ նոտան։ Ո՞ր կատեգորիայի։ Ռոմանտիկ Ռոմանտիկի չորրորդը։ Հայկական էստրադա։ Այ, իհարկե Քրիստինե Պեպելյան։ Երգը։ Ինձ հիմա պարզ է, այո։ Ճիշտ է։ Քրիստինե երգը գուշակված է։ Մի ալուսինը, Պատահական չի լինում ոչ։ Պատահական չի լինում, այո, ոչ մի բան։ Այո։ Պատահական չի լինում, որ այսօր Անահիտ Շահբազյանը ներկա է եւ հարամեց ամբողջ հաղորդումը։ Ներողամիտ գտնվի։ Ես էլ չէ։ Քեզ ինչ ա սպասվում, Շահբազյան։ Մի ողջ օր գոհարի։ Ես չհասկացա քո մեջ ով է այստեղ, Անահիտ ջան, բայց Ես եմ, չէ։ Հարպի ջան, Ուրեմն դուք եք։ ռոմանտիկ Ռոմանտիկի երկրորդը, համեցեք։ Ասա, Շահբազյան, ասա։ Լարա Ֆաբիան Je t'aime։ Je t'aime! Այո։ Ճիշտ է, սիրում եմ։ Այո։ Աղջիկ շուտ ես կողմնորոշվում։ Ռոմանտիկում երրորդ հրաշալի ստեղծագործությունն է մնացել։ Դե թող դա էլ վերջացնենք։ Լավ, ռոմանտիկի երրորդը։ Օհո, 60 միավոր է Ռոստելեկոմի շնորհիվ մեր ընկերոջ նոր հնարավորություն առաջարկող 60-ը կդառնա 120 միավոր։ Լսենք երգը։ Ուշադիր։ Այո, Աշխարհումս Սայաթ-Նովա, ճիշտ է, բեմուրվաթից, բուրվաչումից։ Կեցցեք, աղջիկներ։ Մենք ամփոփենք առաջին փուլը։ 230 միավոր ունի Արփին։ 40 Ուզում եք ինձ մի անդրադարձել։ Կոկիկ միավոր ունի Ազգայինի մեջ միավոր։ Ազգային, համեստ, խոնարհ, հեզ, հեզաճկուն 40 միավոր ունի շատ սիրելի Գոհարը։ Իսկ Շահբազյանը եկել է հաղթարշավի։ Նա ունի 500 միավոր, բայց ամեն ինչ երկրորդ փուլում կարող է փոխվել։ Ի դեպ ասեմ ամբողջ գիշեր չի քնել հիմա որ այսօր գա։ Պատրաստվել է։ Մեր հրաշալի եռյակին եկեք ծափահարենք և սպասենք Անահիտ, Գոհար և Արփի տրիոն հաջորդ երկրորդ փուլում։ Գնացեք, աղջիկներ, գնացեք, պատրաստվեք։ Շահբազյան զգույշ Գոհարից մեզ մոտ հրաշալի եռյակ է։ Սպասում ենք երկրորդ փուլին։ Մեր եռյակը պատրաստ է, սիրելի բարեկամներ։ Եվս մեկ անգամ հանդես գալու ձեր առջև ողջ երաժշտական հմայքով ու փայլով։ Շահբազյանը ներկա է, դա նշանակում է Գոհարը գլուխը դեռ չի կերել։ Լահա, 40 միավոր, 230 և 500 ամենահարուստը Անահիտ Շահբազյանը, նա էլ կընտրի այս 4 կատեգորիաներից մեկը։ Սրտակերներ տղամարդիկ երգում են կանանց համար, արևային երգեր, որտեղ հանդիպում է արեգակ արև բառը, սիրում եմ քեզ, պարզ է, սիրո մասին երգեր և հնչում է ֆիլմում, պետք է ասել տվյալ ֆիլմը, սաունդթրեքեր են լինելու։ Ինչ ես ընտրում, Արևային Անահիտ? երրորդ։ Արևայինի երրորդ պետք չէ ասել, արևայինը կսկսվի և միավորները կավելանան։ Գնացինք, արևային երգեր։ Արեգակին պետք է։ Է հեռվից նայել, այո, Արամ Իսահակյան, Արտակ Բաբաջանյան։ Այո, կեցցես Գոհար։ Նայ նոր ուժերով ես Ես քեզ գալիս։ համար Դե ոչինչ։ Այո, այո, կռահված եմ։ Ես քեզ համար գուցե ոչինչ։ Ասա Գոհար։ Երգեմ։ Չէ։ Կատեգորիան Հա, դու որ քեզ հենց ասում են ասա Գոհար, դու ասում ես, չէ։ Չես ընդհանրապես տանն էլ սովորաբար որ մի բան պետք է ասեմ, Պետք է ասես, Սիրում եմ քեզ։ Սիրում եմ քեզ։ Ընտրեցինք։ Բայց խի սխմեցի։ Չգիտեմ, Արփի ջան։ Բայց գիտեի երգը։ Պա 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 պարա պամ։ Ահ, Բառերը հիշի Հայկական Արփի։ էստրադայից գիտեմ, գիտեմ, գիտեմ։ Ռազմիկ Ամյանն է երգում։ Փոքրիկների մասին։ Փոքրիկի երգեր, այո։ Այո։ Մեջը մի բան ասա, մի Մի բառ։ բան ասա, էլի, Արփի։ Հա, հիմա կասեմ։ Դա։ Դան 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 դան։ Ես չեմ լսել այդ երգը։ Մնաց Ես լսել եմ, բայց երեք հաշվով ավարտում ենք, Արփի ջան։ Մի րոպե սուս, հա, դու։ Դա բա, չէ, իմ փոքրիկ, ինչ որ իմ փոքրիկ կա։ Փոքրիկ բառը կա, Դե լավ։ պարզ է կա։ Դե պարզ է Ընդունված է։ կա։ Երկուսից մեկս է կոչվում է Ռազմիկ Ամյանի այս երգը, այո։ Առաջին կուպլետում փոքրիկ կար, բայց հետո մեծանում է, չէ՞։ Փոքր արև։ Ա, արև։ Արև էլ կա։ Լավ։ Ես ուզում եմ Ասա։ ընտրել արև, քանի որ Արևային աղջիկը արև է, երգերը արև։ ընտրեցինք կատեգորիան։ Գնացինք։ Հայկական էստրադա էլի։ Սիրում եմ քեզ։ Ինչ լավն ես սիրում։ Արամի երգն է, Արամի երգն է։ Իմ փոքրիկ։ Ճիշտ է։ Կեցես։ Իմ արև, իմ արև, արև։ Ա, ճիշտ է, ճիշտ Իմ է։ երգերը հեղինակած մոտավորապես եք ասում, ես շատ վիրավորվում եմ։ Բայց ինչքան եմ քեզ սիրում, որ ազգայինից հետո ես երգերը վրաս։ Գոհար, ընտրում ես կատեգորիա։ Անահիտ, քեզ խեղճացրել են։ Արևային, Անահիտ կենտրոնացի։ Արևային է։ Շարունակում ենք արևային է։ Ռուսական էստրադա։ Солнышко моё, вставай։ Այո, Արփի, ճիշտ է։ Առաջ է անցնում Արփին։ Խլեբնիկովա, այդպիսի երգչուհի կար ժամանակին, Այո։ 90-ականներին։ Լավ, ընտրենք սրտակերներ։ Սրտակերներ։ Գնացինք։ Vida loca։ Ճիշտ է։ Մարտին։ Vida loca։ Ես օրինակ չեմ նեղում, որ չգուշակեցի։ Բամ, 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 բամ։ Անահիտն է խաղի մեջ։ Ի՞նչն է սա։ Հնչում է ֆիլմում։ Հնչում է ֆիլմում։ Կամ ռեժիսորին, կամ ֆիլմը։ Երաժշտությունը Բրեգովիչին։ Բրեգովիչ, այո, underground ֆիլմն է Էմիր Կուստուրիցայի, ճիշտ է։ Շահբազյանը կրկին առջևում է և ընտրում է կատեգորիա։ Ես հասկանում եմ այդ արտահայտությունը քեզ նյարդայնացնում է մինչև փոքրիկ սատանիկներ, до чертиков, բայց առջևում է, ինչ արած։ Ասա, Թող հնչի ֆիլմում։ Թող հնչի ֆիլմում։ Հանրայինն էր ներկայացնում այս հեռուստանովելը։ Չէ, չկա ոչ մի տարբերակ։ Ափսոս, միավորները բարձրացան մինչև 232։ Միքայել Ոսկանյանը նվագում էր մեր Ճիշտ է։ Մեր գյուղը կոչվում էր Ճիշտ է, հանրայինի եթերում, բա։ Ներողություն։ Ընտրում է Գոհարը, Հովհաննիսյան։ Գոհար ջան, մի լավ ընտրություն արա։ Սիրում եմ քեզ։ Սիրում եմ քեզ։ Մոռացել ես։ Քեզ երկար, շատ երկար եմ սպասել։ Այո, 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 Նիկոլ Գալանտերյան։ Դու խենթ ես, խենթ աղջիկ Մինուսը, ես էլ քեզ խենթի պես եմ սիրել։ Կեցցես Գոհար, տեսնում ես ինչ լավ։ Ես չեմ էլ ուզում իմանամ որքան է մեր թվերը, որ չեմ Ես կարող եմ հիմա Չէ, ասել, չէ, որ չէ, դու չէ, չես չէ։ ուզում իմանալ։ Լավ, թող գաղտնիք մնա քեզ համար, Անահիտ, Գոհար, ընտրում ես կատեգորիա։ Կրկին սիրում եմ քեզ։ Կրկին սիրում եմ քեզ։ Հասմիկն էր երգում մեր Հասմիկ Կարապետյան։ Հորինված Իմ սերը իրական, այո, Հասմիկ Արտուրովնա Կարապետյանը երգում է այս երգը։ Կռահված է, առաջ է անցնում Արփին։ Արև, արևային։ Արևային երգեր տվեք մեզ։ Շատ տարօրինակ թեմա է երգի։ Ծանոթ է։ Bob Marley։ Bob Marley, իսկ երգը։ Չես հիշի, լավ։ Bob Marley Մենք ես քեզ էլ էի հիշում։ Sun is Shining կոչվում է երգը։ Հա, ճիշտ է, Սիրում եմ արև։ քեզ դեռ Արև։ ունենք, արևայինը ավարտեցինք, սրտակերներ կան դեռ երգով։ Սրտակերներ, սիրում եմ քեզ։ Սիրում եմ քեզ, Հա։ վերջին երգը։ Սիրում եմ քեզ։ Ռեինկարնացիայի երգերի։ Այո, այո, Bob Marley, ոգեշնչումը կա նրանց ստեղծագործություններում։ Օգնեք։ Դե, մենք Bob Marley ասած ընդունեցինք, այս պարագայում էլ ենք ռեինկարնացիան։ Ռեինկարնացիա։ Ճիշտ պատասխան եմ համարում։ Միթե դու գիտես կոչվում է երգը։ Անահիտ, ընտրիր կատեգորիա։ Հնչում է ֆիլմում։ Հնչում է ֆիլմում։ Ասա Գոհար ջան։ Բանը։ Որ ֆիլմում է։ Ով է ռեժիսորը։ Որ ֆիլմի։ Լա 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 լա։ Գոհար։ Չէ, չես կարողանում ասել։ Ցավոք սրտի Գոհարը չի կողմնորոշվում։ Ես էլ չգիտեմ, որ օգնեմ։ Չէ, չես կողմնորոշվում։ Ես ստիպված եմ լինելու երկու երգ քեզ պատժեմ։ Պատժեմ քեզ։ Pulp Fiction-ն է Տարանտինոյի ֆիլմում, կա նաև Տաքսի ֆիլմում, Լյուկ Բեսոնի տաքսիների մեջ էլ մի փոքր ձևափոխված տարբերակով է հնչում։ Գոհար, երկու երգ չես մասնակցի, սիրելիս, ետ կանգնիր։ Ինչև էդ կոտորվել է։ Ետ կանգնել։ Մի քիչ ետ կանգնիր, սիրելիս։ Ընտրիր, Անահիտ։ Արևային չունենք։ Արևային չունենք էլ, սրտակերներ ունենք։ Սրտակերներ թող հնչի։ Սրտակերներ։ Համեցեք։ Այո, Անահիտ։ Դիմա Բիլան։ Դիմա Բիլան, բայց էլ չեմ ընդունի մենակ։ Я хочу тарара, я просто пьян. Я очень пьян, я ночной хулиган, ճիշտ է։ Хулиган։ Բիլանի երգացանկից։ Գոհար ջան, մոտեցիր, որովհետև պետք է ամփոփեմ երկրորդ փուլի արդյունքները։ 1426 միավոր ունի Անահիտ Շահբազյանը, 1540 միավոր վաստակել է երկրորդ փուլի արդյունքներով Արփին, և ընդամենը 658, բայց շատ կայուն ու խրոխտ միավորներով, ես ասում եմ ձեզ, ցտեսություն, Գոհար, վատ տրամադրությամբ չհեռանաս։ Եռյակը գնում է, որ երկու հոգի վերադառնան այս խաղ։ Հրաշք Գոհար Հովհաննիսյանին մրցակցությունից հանելով Անահիտ Շահբազյանն ու Արփին հասան երրորդ փուլ։ Այստեղ ամեն ինչ կարող է վայրկյանապես փոխվել։ Արփի և Անահիտ Շահբազյան։ Արփին առաջի երկու փուլերի արդյունքում ունի ամենաշատ միավորները, նա էլ կսկսի մրցակցությունը 7 նոտայից մինչև 3 կսակարկեք իմ հուշումից հետո։ Երգ գեղեցկուհու կողմից անիրավ դավաճանված անմեղ երիտասարդի սրտի գաղտնիքի մասին, Արփի ջան։ 4 նոտայից։ 4 նոտայից կսկսես։ Իսկ դուք? Երևի Արփին թող փորձի գուշակի։ 4 նոտայից։ Արփի, ձեզ է տալիս Անահիտը այդ հնարավորությունը։ 4 նոտա թող հնչի։ Փորձենք։ Ով սիրուն, սիրուն։ Ինչու մոտեցար, սրտիս գաղտնիքը ինչու իմացար։ Ես կռահեցի ճիշտ ասած խոսքերից։ Այո։ Անիրավ սեր գաղտնիք։ Այո, ինչու մոտեցար, սրտիս գաղտնիքը։ Մեկ միավոր ունի Արփին։ Ինչու իմացար։ Լավ։ Երգ ծաղիկների թագուհուն հարազատ թփից անվերադարձ հեռացնելու մասին։ Էս ինչ բարդ շարադասական նախադասություններ եք գրել, որ այն Որ չկռահեք։ Արփի։ Բայց սա հուշում է, չէ՞։ Իհարկե։ Ու շատ լավ հուշում։ Այ։ Արփի գոնե ասա 7։ Մենք 7, դե լավ 7։ 7-ից սկսիր։ Դու։ Ես 6-ից։ Թող գուշակի լավ։ 6-ից գուշակիր։ Եթե ցանկություն ունես գուշակիր։ Չկա ոչ մի գուշակություն։ Երգը կոչվում է Այ Վարդ, Սպենդիարյան, խոսք Ծատուրյանի։ Այ Վարդ, լսիր աղաչանքիս։ Գոհարը լիներ, երևի կգուշակեր։ Թույլ տուր թփից քեզ քաղեմ և քեզանով սիրած կույսիս չքնաղ կուրծքը զարդարեմ։ Օ, այսպիսի երգ։ 2-0 դարձավ հաշիվը ու կրկին Արփին է փորձելու սկսել երաժշտական սակարկումը, իր հունով հոսող ջրին անցնել հորդորող երգ։ Արփի։ 6 նոտայից։ Անահիտ։ 5։ 5։ Արփի։ Լավ, թող գուշակի Անահիտը։ Թող գուշակի։ Անահիտ։ Անցիր այ գետակ։ Անցիր այ գետակ, ճիշտ է։ Մեկ միավոր Անահիտին։ Առաջ անցնենք։ Ուրեմն ռուսական էստրադա։ Երգ ամռան ամիսներին անսպասելիորեն վրա հասած մթնոլորտային տեղումների մասին։ Անահիտ, քանի նոտայից կփորձես կռահել։ 7։ 7։ 7, Իսկ դուք? Ես 6։ 6։ Կգուշակես արդյոք 5-ից։ Դու կարող ես, ես գիտեմ, Անահիտ, կենտրոնացիր։ Լավ, թող լինի 5։ 5։ Դուք շարունակում եք։ Ոչ, Չէ, ես հինգ նոտա։ համաձայն եմ։ Լետնի դոշտ։ Լետնի դոշտ, այո, Տալկովի լետնի դոշտ, այո։ Կեցցես։ Հրաշալի է։ 2-2, շատ լարված վիճակ է վերջին հուշումից հետո ինչ որ մեկը կանցնի սուպեր խաղ։ Բնածին մարմնական արատներով, բայց առողջ հոգով ֆրանսիացի երիտասարդի եւ աղջկա դժբախտ սիրո պատմության ամենահայտնի երգը։ Ասա, Շահբազյան։ Ես պիտի ասեմ։ Քանի նոտայից կսկսես։ Մի հատ վստահ լինեմ, որ իմ իմացած երգն է։ Լավ, թող լինի 7։ 7։ RP 6։ Are you ready? No. 6։ Me too. Let it be 5. 5-ից, 5-ից Հինգից։ խոսում են աղջիկները։ Օտարածին լեզվով։ Արփի, Հա։ օգնեմ գուշակի։ Չէ, դու գուշակիր, ես սուպեր խաղ չեմ Վեց։ ուզում խաղալ։ Ինչքանի վրա պայմանավորվեցին։ Անահիտն ասեց 5։ 5։ Չասեցիր։ Ասացի։ Ասեցիր, դե Հինգ։ գուշակիր։ Լռություն։ Իմ իմացած երգը չի։ 1, Գիտեմ։ 2, Ես կարծում եմ, որ բանի կամ Ստրոմայի երգն է, կամ Շանդլի։ Բել։ Notre Dame de Paris։ Ես լրիվ ուրիշ Musical-ից, տեղ այո։ Բայց շատ Բել, բաց է։ Ռիչարդ Կոչյանտեի հանճարեղ Դա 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 պա պա պա։ Բելն է։ Կներեք։ Կներեք։ Ով է գնում սուպեր խաղ։ Արփին է գնում սուպեր խաղ մասնակցելու։ Իսկ Անահիտ Շահբազյանին ասում ենք շնորհակալություն։ Գեղեցիկ խաղի համար հանձնում իհարկե մեր ընկերոջ կողմից նվեր Ռոստելեկոմը մեզ հետ է։ Ձեռը տուր։ Արփի կհանդիպեք սուպեր խաղի ընթացքում, Անահիտ միացիր ընկերուհուդ Գոհարին եւ միասին վայելեք Արփի խաղը։ Այսօրվա մեր երաժշտական իրողությունը սկսվեց Գոհար, Անահիտ, Արփի եռյակով, բայց ավարտվեց միայն Արփի սուպեր խաղով։ Համեցեք, Արփի։ Արփի ջան, 30 վայրկյան ունենք, 7 նոտա։ Շատ դժվար է ինձ համար։ Ես ուզում էի Անահիտը հաղթեր, որ ես Մենք գիտենք, բայց այդպես ստացվեց, ստացվեց Լավ։ այդպես, ինչպես ստացվեց։ Դու հիմա Էլիս պետք է հավաք։ սեղմեմ, չէ՞։ Ես Պետք է սեղմես։ մոռացել եմ։ Եթե չգիտես, սեղմիր, անցիր առաջ, լավ։ Լավ։ Խնայելով վայրկյանները։ 30 վայրկյան, 7 նոտա, գնացինք։ Ուզում ես բաց թողնենք։ Լավ, Բաց բաց ենք թողնենք, թողնում։ որտեղ շատ ծանոթ էր։ Հա, լավ, բաց թողնենք, գնացինք։ Անժելիկա Վարոմ։ Տա պա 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 պեմ պամ պամ։ Որ երեք նոտան էին այս երգի մեջ։ Լա լա ֆա։ Էցի նոտի, ճիշտ է։ Լա լա ֆա։ Одинокий нам уже ты придёшь. Նա успеет, Պարա ճիշտ պա է, պա պամ պամ։ Может быть։ Может быть։ Գնացինք առաջ։ Սխալ չես կարող անել։ Հա, եթե սխալվեմ, Եթե սխալվես, ուրեմն սա էլ ավարտվում է։ թողնենք։ Թողնեցինք։ Hit the road, Jack. Don't Ճիշտ come է։ back no more, No more, no more, hit the road, Jack. Ճիշտ է, Ռեյ Չարլզ գուշակված է։ Հայկական էստրադային գնում։ Շատ ճիշտ է։ Նա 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 նա։ Ոյ, սիրելիս, տարարա։ Կայֆիսի բառ, սիրելիս։ Սիրելիսը կա, ընդունում ենք։ Սիրելիսը կա։ Քո անունը սերիմ, Արսեն Սաֆարյան։ Ահա, Արսեն Սաֆարյան։ Արսեն ջան, կներես։ Անցանք առաջ։ Անցանք առաջ։ Տամ տարապե պամ պեմ բամ։ Եվ Ես լրիվ թեմաներով եմ նշում։ Լեպս, Գրիգորի Լեպս։ Ճիշտ ես ասում։ Հա։ Ինչ։ Դե ինչ պիտի լինի, կամ Էդ ինչ պետք է կամ գինի, կամ օղի։ Ռուսական, այո։ Օղին թարգմանի ռուսերեն։ Վոդկա։ Ռյումկա վոդկի, ընդունված է պատասխանը։ Ուֆ, Արփի։ Վերջինը լսենք։ Հայկական էստրադա, ակտիվ աղջիկ։ Ինչ է լինի, ինչ է լինի իմացի, ամեն պահ մի Օրը և ներկան Սոֆի Մխեյան, ճիշտ է։ Հիմա մենք ունենք երկու երգ, շատ հայտնի և էլի հայտնի։ Հայերեն երկուսն էլ, գնացինք։ Իմ սիրտը Երևանի մասին, իմ սրտի մայրաքաղաք։ Այո, հարատև արևոկյանք։ Ես ու Մայստրո Մարտիրոսյանն ենք գրել այս երգը, մնաց 9 վայրկյան և մեկ երգ։ Գնացինք։ Էս մեկը մեկա չեմ իմանա։ Չէ։ Չէ։ Ես ցավում եմ, մի վայրկյան մնաց և չկռահվեց, չգուշակվեց Ռուբեն Հախվերդյանի Անձրև երգը, ցավոք սրտի, բարեկամներ, այնուամենայնիվ Արփիին խիզախության համար ասում ենք շնորհակալություն, հանձնում Ռոստելեկոմի կողմից մրցանակ, Արփի շնորհակալություն խաղի համար, քեզ ցտեսություն, քո եռյակին էլ շնորհակալություն, Անահիտ Շահբազյանը, Գոհար Հովհաննիսյանը և Արփին մասնակցեցին մեր Գուշակիր Մեղեդի երաժշտային ինտելեկտուալ ժամանցային ծրագրին։ Մայստրո, անչափ շնորհակալ եմ իմ կողքին լինելու համար։ Երաժիշտներ, կեցեք, դե ինչ, մենք կհանդիպենք յուրաքանչյուր աշխատանքային օր, նույն ժամին ֆիքսված։ Մեր երաժշտական կլորը մեզ կբացահայտի ինչ-որ եռյակ, որոնք կփորձեն գուշակել մեղեդիներ առաջին ալիքի եթերում։